Առաջին ծանոթությունը վերջին է դարձավ։ Ընկերոջ տանը հանդիպած տղամարդիկ վիճաբանեցին, որը հանգեցրեց դաժան սպանության։ 2022 թվականի դեկտեմբերի 18-ին ժամը 20:15-ի սահմաններում Երևանի 49-ամյա բնակիչը գտնվելով իր ծանոթի Գավառ համայնքի Սայաձյան փողոցում գտնվող բնակարանում ծանոթացել է Երևանի բնակչի հետ, ով ևս հյուրընկալվել էր նույն բնակարանում։ 49-ամյա տղամարդն իր ծանոթի հետ օղի է օգտագործել, որի ընթացքում 32-ամյա տղամարդը գտնվելով նշված տան առաջին հարկի հյուրասենյակում իր մոտ է կանչել 49-ամյա տղամարդուն։ Նրանց միջև կենցաղային հարցերի շուրջ վիճաբանություն է առաջացել, որի ընթացքում վերջինս 32-ամյա տղամարդուն ապօրինաբար կյանքից զրկելու դիտավորությամբ սուր կտրող ծակով գործիքով 4 հարված է հասցրել նրա մարմնի տարբեր մասերին, պատճառելով կյանքի համար անհամատեղելի մարմնական վնասվածքներ։ Դատարված քնչականի վարորդային գործողությունների արդյունքում ձեռբերված փաստական տվյալներով հիմնավորվել է, որ Խաչի Խաչատրյանը 2022 թվականի դեկտեմբերի 18-ին ժամը 20:15-ի սահմաններում գտնվելով Սարգիս Մարուխյանին պատկանող Գավառ համայնքի Սայաձյան փողոցում գտնվող բնակարանում վերջինս բնակարանում ծանոթացել է նրա ծանոթ սնքերական վարորդով տուժող Էդվարդ Հայրապետյանի հետ։ Այդ ընթացքում նրանք օգտագործել են օղի, որի ընթացքում սնքերական վարորդով տուժող Էդվարդ Հայրապետյանը սենյակից դուրս է կանչել Խաչիկ Խաչատրյանին, իսկ վերջինս դուենից օջախս եկել, խես եկել աղբյուրը ջեբը ընկնում արտահայտություն կատարելով գնացել է դեպի Էդվարդ Հայրապետյանը, և նրանց միջև ցակած վիճաբանության ընթացքում Խաչիկ Խաչատրյանը իր մոտ գտնված դանակով վերջինիս կյանքից ապօրինաբար զրկելու նպատակով մի քանի հարվածներ է հասցրել նրա մարմնի տարբեր հատվածներին, այդպիսով Էդվարդ Հայրապետյանին ապօրինաբար զրկելով կյանքից։ Պարզվել է, որ Մեղադրյալ Խաչատրյանը նախկինում դատապարտված է եղել սպանության փորձի համար։ Դեռևս 2018 թվականին Խաչատրյանը դրան սողնակը բացելու միջոցով մուտք է գործել նախկին կնոջ տուն, խանդի շարժառիթով կնոջը կյանքից զրկելու ուղղակի դիտավորությամբ իր հետ նախօրոք վերցրած շշով աղաթթու տեսակի պերկուրսորը լցրել է նրա դեմքին և մարմնին, ապա դանակի 7 հարված հասցրել մարմնի տարբեր հատվածներին, այդ թվում կենսական կարևոր օրգաններին, կնոջ առողջությանը պատճառելով կյանքին վտանգ սպառնացող ծանր վնաս, ապա դիմել փախուստին։ Պատժի կրումից ազատվելուց հետո պարբերաբար զանգահարել են նախկին կնոջը և սպառնալիքներ հնչեցրել։ 2022 թվականի մայիսի 17-ին պատժի կրումից ազատվելուց հետո 2022 թվականի մայիսի 24-ից մայիսի 30-ն ընկած ժամանակահատվածում մի քանի անգամ զանգահարել է Լուսինե Գևորգյան, նրան տալով սպանության սպառնալիքներ, նշելով, որ իր կիսաթողած գործը պետք է ավարտին հասցնի, այդ սպառնալիքերի նախկին կնոջ մոտ իրական է ընկալվել, իրական վախի զգացում է առաջացրել, ինչի հիման վրա վերջինս դիմել է ոստիկանություն։ Խաչիկ Խաչատրյանի նկատմամբ մեղադրանք է ներկայացվել Հայաստանպետության քրեական օրենսգրքի 155-րդ հոդվածի առաջին մասով և 194-րդ հոդվածի առաջին մասով, նրա նկատմամբ որպես հափանման միջոց կիրառվել է կալանավորումը։ Նախաքննությունն ավարտվել է, քրեական որույթի նյութերը մեղադրական